սիրելի հետևորդներս։ Բարի կեսօր։ Դպրոցում երկար դասամիջոց էր։ Եկա տեսնեմ Ալեքսս ինչ ա անում։ Առավոտը մի ընկերուհիս եկավ ինձ տեսության։ Հիմա էլ ես եմ ուզում գնամ այն մյուսին տեսության։ Ասենք, խոսենք, շփվենք, քանի մի ժամ ժամանակ ունենք, համ գնամ տեսության, համ էլ խոզուկ եմ գործողության ենթարկել, գնանք վերցնեմ։ Ահա։ Մեր Ստեփանովան լավ ցուրտ ա։ Էն ձեր հվանակ ցուրտ ա, բայց թե տարվա էդ եղանակն ա։ Բա ինչ անենք։ Բա ինչ տես, ինչ նորություն ա։ Էս ինչ ա տենաս։ Էս ինչ ա դառնալու։ Կարող ա թելսել ա։ Լավ կլինի, որ թելսել լինի։ Քայլենք, քայլենք։ Բայց ախ, էս ոնց եմ թիթեռ դառած, կարոտած սրտով։ Քայլում իմ սիրուն Ստեփանավանով։ Իմ սիրուն Ստեփանավանով։ Ահա։ Սիրելիներ ջան։ Պիտի գնամ։ Խոզուկ վերցնեմ։ Արդեն իմ բնավորությունը գիտեք, որ ամեն տեղից չեմ վերցնում։ Ստե կամ իմ իմացած տեղերից, կամ է Վանաձոր։ Գիտեք, ում մոտ եմ գնում, ընդեից եմ վերցնում, որ իմանաս որակյալ միս ես վերցնում, քանի որ ամեն բան չի էլի, որ սենց կարաս վերցնես ու ուղարկես ստամոքս։ Որակյալ ու բիոպրոդուկտ մթերքը իմ համար շատ-շատ կարևոր է։ Չափից շատ։ Հիմա համ քայլեմ։ Սիրելի հետևորդներս, համ էլ առաջանանք։ Այսենց բաներ։ Կարոտել եմ, հեյ։ Այն ոնց եմ կարոտել։ Իմ սիրուն մանդարին 400։ Իմ սիրուն Ստեփանավան։ Հիմա քայլենք։ Այ սենց անցնելու եմ ու գնամ ընկերուհուս մոտ։ Անցանք։ Իմ համար այն ոնց տարբերություն չկա։ Այ սենց սիրուն բուդը լինի։ Կտրած չլի, դրա համար չեմ Հա, կտրել։ Ես մտավոր հեսա տնակ։ Հետևորդներ ջան, բարի լույս, բարի կեսօրն անց։ Ուրա, ուրա, ուրա։ Այնքան տրամադրությունս լավն ա, այնքան ուրախ եմ, այնքան սեր ու ջերմություն կա իմ մեջ, հանդեպ ձեզ, հանդեպ դեպի կյանքը, դեպի աշխարհը, դեպի մարդկությունը, մարդկային վերաբերմունքը։ Սիրելի հետևորդներս, ինչպես եք։ Ես առավոտից, այն որ ասում ա, բզբզոցների մեջ եմ, ստեյց ընդե, ընդեյց ընդե, Ալեքսն էտա դպրոց գնաց, անհանգիստ էի, երկարին ես գնացի, ասի տենամ, ինչ անեմ, ոնց անեմ, հետո ընկերուհիս եկավ, պատկերացնում եք, կոֆեն խմեմ ու ոնց են ասում, ոչ էլ հավաքել եմ, իրա վիտամինն ա խմել, կերել, ոչ թե խմել, ծամել ու սիրելի հետևորդներս, սա հավաքեմ, օպալա, մի հատ կոֆե խմեմ, երեկ չեմ էլ հիշում ինչ եմ նկարել, ինչքան եմ նկարել, ինչ տևողություն ունենա իմ վլոգը, դաժե հաց մաման եկավ, ասում եմ կոֆե կուզես, ասում ա հա, կոֆեն դե արդեն սկսել ենք մի քիչ մտածելով խմելը, ասել եմ չէ, ես քչացրել եմ, մաման էլ, որ ասեմ տեն շատ կոֆեի սիրահարած չէ, ինձ թվում ա գիտեք, կարիք չկա ասելու, ընդամենը շփվում ենք էլի, շփման միջոց, ասում եմ մենք հաց չենք կերել, քեզ ենք սպասել, որ հաց ուտենք, մի խոսքով պիրմեն, միրմեն, լավ էր, սառնարանումս տենց բաները կա, փառք Աստծու, ես իմ համ կոֆեն եմ դնում, համ ձեր հետ զրուցում եմ, սիրելի հետևորդներ ջան, էտա նոր տարվա բուդիկից պրծանք։ Հետո այն մի ընկերուհիս էլ Երևանից որ գալիս էի, զանգեց, իրանք դե զբաղվում են կենդանի պահելով, միշտ իրանցից վերցնում եմ, վերջ էլի քաղաքում մի քանի տեղ կա, որ իմ համար վստահ վերցնում եմ ու ասաց Անահիտ, քեզ ենք սպասում, խոզի մորթ ենք, ասի մեկ սպասի, ես արդեն տաքսի պատվիրել եմ։ Էդ այսօր նստած էինք աղջիկներով մեր տանը, մեկ էլ զանգեց, որ խոզոյին մորթել ենք, կարաս գաս։ Գնացի, մի կոֆե էլ այնտեղ եմ խմել, էս իմ երրորդն ա, բայց կարոտել եմ տանս կոֆե խմելուն, հիմի ես մեկն էլ ձեր հետ խմեմ ու սիրելի հետևորդներս, Ալեքսիս հետ անցնեմ գործի, շատ բաներ եմ արել, Ալեքսի հարցերն եմ կարգավորել, հիշում եք չէ, որ խմբակ, մմբակ, տենց բաներ էինք գնում, դե որ գնում էինք ջերմուկ զգուշացրել էի, գիտեին, մի էլ գնացի, ասեցի, որ արդեն եկել ենք, վերականգնենք մեր պարապմունքները, որովհետև օգուտից են կողմ ոչ մի վնասակար բան չկա էլի։ Դաժե այն աստիճան, որ ոնց ասեմ, հերթը դեռ լվացք անելուս էլ չի հասել։ Պատկերացնում եք, ինչքան խառը կլինեմ ես, ինչքան անելիքներ կունենամ ես։ Մի համ ուզում եմ կոֆե խմեմ։ Բայց թելեֆոնից էլ միսը ուզում եմ հանած լինեմ, սիրելի հետևորդներ ջան, քանի որ ինքը տաք է։ Տաք միսն է, դե գիտենք, լավ չի կտրվում, բայց փառք Աստծո, ընկերուհուս ամուսինը ջարդեց, կուլտուրական մեքենայով բերին, որ սիրում եմ տենց ընկերուհիներ պետք է ունենաս ու ամեթին քեզ ընկերուհի չհամարես։ Ասում ա, կարաս էդ կտրես, թե էդ էլ ես կտրեմ, խոսքը դանակի մասին էր։ Ասում ա, դանակինն է ես կտրտեմ, մի հատ մազերս կապեմ։ Ասեցի, չէ, ախպեր ջան, այսքանն էլ իմ ճարիկ, գոհ եմ, շնորհակալ եմ, թևերս է քշտեմ, ասաց Ֆլորա տատիկիս, օպալա, բայց կոֆեի ձենը որ ականջս ընկավ, մեղքս ինչ թաքցնեմ, ուզում եմ կոֆե խմած լինեմ, այս դանակը, մի հատ տախտակ, պաստապիս, փայտի իհարկե, սիրելի հետևորդներս։ Երեկ տուն ենք մտել, սիրելիներ ջան, մի կես ժամ 40 րոպե, ախ, կարոտել է ես չասվիս, Աստված իմ, ամեն ինչին էի կարոտել ու դեռ չի ստացվում։ Բայ, համոզում եմ կոֆե խմել, համոզում եմ սրանց մի հատ հանեմ, տեսակավորեմ։ Ահա։ Ինքան սիրուն արև բացվեց։ Էն մյուս կողմի խանութն էի ուզում գնամ, Wildberries եմ ուզում գնամ, ինքան բան եմ ուզում անեմ։ Սա խառնվեց իրեն։ Ալի, էս մից էլ ախանից էլ հանեմ էլի։ Հա։ Ոյ, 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 ոյ։ Ոյ։ Էս սենց։ Էս սենց, էն ինչ միս եմ առել, ասում ենք շոկոլադ միս։ Մի էս էդ ա։ Սիրելի հետևորդներ, առաջի հայացքից կնայենք, ասեն, ոյ, երկու հոգի, նախ երկուսը չենք, երեքն ենք ու Աստված գիտի քանիսն ենք, որովհետև հյուրն Աստծունն ա, հետո հո էսքանը մի անգամից չէ, սա իմ ընտանեկան բյուջեն ա, որ ես փորձում եմ կառավարեմ, էսքան 1000 դրամ, օրինակ, տնօրինում եմ մսի համար ու պակետների մեջ, տոպրակների մեջ տեսակավորում։ Իմ պլաններում կա, որ պարտադիր չի ամեն օր միս ուտել, թեպետ առողջ սննդակարգը պահանջում է ամեն օր միս, սպիտակուցներով հարուստ միս, ինչը ավելի շատ հավի միսն ա, ձուկն ա ու տավարն ա, բայց խոզն էլ իրա տեղն ունի, չափն էլ հետն ունի, քանի որ ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Հիմա սա ես առել եմ, իմ նշված ժամանակահատվածը կա, այս մեկը բուդն ա, բուդիկը, ոնց սիրում ենք ասենք, ու արդեն այդ մի հարցը լուծեցինք, ովքեր ինձ ճանաչում են, գիտեն, որ ես չեմ սիրում վերջի պահին թողամ, վազեմ գնամ կամ փողոցները, կամ Վանաձոր, թե մի նոր տարվա առևտուր եմ անում։ Սիրում եմ ամեն ինչը նախօրոք լինի, լավ լինի, որ իմ գործերն էլ հերթով, շարքով, կարգով լինի, սիրելի հետևորդներ ջան։ Ստեմ, ստեմ, էլի։ Հավատում եք ինձ, չգիտեմ ոնց ա հնչում ձեր ականջներին, ինչ ա հնչում, ինչ չի հնչում։ Ալեքսս այն մի պայուսակն ա բռնել, էս չուզեց։ Չգիտեմ կադրում երևում ա թե չէ, բայց ես գիտեմ, ստե Ալեքսի պայուսակն է։ Ու սենց նստենք։ Էլ ջահել 8-ից վախտը մեկ-մեկ աղջիկներով որ հավաքվում ենք կուրսեցիներով, ասում ենք կոֆե մեյ տանենք, հմի իմն էր, ասի նստեմ կոֆե մեյ տանեմ ու երկու բերան ձեր հետ զրուցեմ, երեկ ինչ եմ արել, կադրից դուրս շատ պետքական ու կարևոր բաներ եմ արել, որոնցից մեկը նաև Կառալյոկի չիրն էր, ոնց տենց բարձի թողի գնացի, դե գիտեք, Կառալյոկի չիրը մի 7, 8, ում մոտ ոնց երբեմն 10 այդքան նոր թողում ես, հետո սկսում եմ իրան տրորելը։ Ոչ տրորել եմ, ոչ մի բան չեմ արել, որը արդեն որակապես այն չի, ինչը որ ես եմ ուզում, որն էլ դեռ հասցրել եմ, իրան սիրել եմ, գուրգուրել եմ, տրորել եմ, փափկացրել եմ ու այսօր առավոտն էլ եմ էլի կադրից դուրս տենց բան էր արել, սիրելի հետևորդներ ջան, ու ծաղիկներիս խնամքով չեմ զբաղվել, որ լիքը խնամք ա պահանջում իմ ծաղիկները, շատ խնամք ա պահանջում, որովհետև էլի փառք Աստծու շնորհակալ եմ իմ հարևանուհուն, որ եկել ջրել, տունս դուռս բացել, փակել, հա, իրա տան նման տիրություն ա արել, բախտավորություն ա, բախտավորություն այդ ձևի հարևան ունենալը։ Շատ մեծ բախտավորություն ա։ Ու այն որ իրոք շնորհակալ եմ իրան։ Գիտեմ, էս ա լսի վրեժ ջղայնանալու ա, ասում եմ, բա շատ չկա, վախի չէ, որ ասում եմ, ես իմ սրտով եմ արել, ես քո խաթր եմ արել, դու ավելին ես, վերջը, մի սուրու բաներ։ Այ տենց բաներ, սիրելի հետևորդներ ջան։ Կոֆես խմեմ հավեսով, ջիգարով, ձեր հետ ասել խոսալով, այն օրը գրել էին, ասում են, տունը ինչա որ կարոտում ես, մեծ բան ա, ամեն անկյունի վրա ամակ ունես, ամեն անկյունի վրա նպատակ ես ունեցել, այ էս հարթ պոլը, որ սենց հարթ ա երևում, էդ էլ ա նպատակ եղել, որ էսքան տարի հետո իրագործվել ա։ Անտիր համով։ Սուպեր։ Ի դեպ, լայքերի մասին չենք մոռանում։ Սիրելի հետևորդներս, եթե նայում եք, հավանում եք, ապա լայքերը։ Հիմա ճիշտ ա, ձեռքերս լվացի, բաժակս էլ մաքուր էր, բայց եկեք մի հատ էլ բանամ։ Շատ-շատ որակով են։ Այս սրբիչ կա, որ չի սրբում, չէ, սրանք այդ տեսակը չեն։ Եկեք ցույց տամ, սրանց հանեմ, ինձ երբեմն ասում են, զարդերով ես են, կադրից դուրս եմ միշտ դրանք հանել, ու ձեռքերս ուռել ա, ես էլի սկսեցի ուռչել։ Եկեք տենանք, էս ինչ չալաղաջ կտորներ ենք առել, էս ինչ լավ վիսիկներ ենք առել։ Հետևորդներիցս շատերը ինձ գրում են, ասում են, ես սիրում եմ քո աղայությունը, որ դու ամեն ինչի տնականն ես, տնականին ես ձգտում։ Այո, խանութում կան պետական արտադրության մսեր, բայց ես դա չեմ անում, սիրելի հետևորդներս։ Բայց այս պահին գիտեք ինչ միտք առաջացավ, խոհանոցային էջումս առանձին նկարահանում անեմ, դա ավելի որակյալ ու ճիշտ կլինի, հետո ինչ արեցի, արդեն ցույց կտամ պատրաստի վիճակում ձեզ։ Գնամ դեպի խոհանոց, եթե դուք էլ եք սիրում իմ բաղադրատոմսերը, եկեք միասին գնանք Անահիտի խոհանոց, լայքենք, բաժանորդագրվենք ու մի հավես գրառում անենք։ Եթե սիրում եք մեր Անահիտ Ալեքս էջը, նույն բանը էստեղ արեք, լայքեր, բաժանորդագրվել, մի խոսքով գիտեք էլի, այ ձեր ցավը տանեմ, գնացի։ Ահա, սիրելի հետևորդներս, տեսնում եք ինչ հավեսով գնում եմ արել, այն որ ջիգարով։ Ժողովուրդ, ձեռքերս դողում է, չեմ հասկանում, թե ինչն է պատճառը։ Այսպիսի հավեսով ու լավ կտորներ եմ առել։ Հիմա իրան կտեսակավորեմ։ Կլվանամ, կթողամ, որ ցամաքի, ոնց սիրում եմ ասել, ու մի հատ պրոբ կանենք, հետո արդեն կտեսակավորեմ։ Այսպես։ Ստեղ կա նաև մատեր, սիրելի հետևորդներ ջան։ Այս կտորը, օրինակ, կարելի է կարտոշկի ժարիդ։ Խոսքով, մեր ձեռին է։ Ինչ էլ ուզենք, ոնց էլ ուզենք, այն էլ կարանք սարքենք։ Կարևորը առողջությունը լինի, սա լավ խորովածի կտոր է։ Աշխարհին խաղաղություն լինի, Տեր Հիսուս։ Մի հատ սենց կիսենք։ Հավեսներդ բերել եմ, թե չէ։ Հələ մի հատ ասեք իմանամ։ Ճանապարհ ինձ տվեք, մի խանգարեք մարդիկ, ես ուզում եմ հասնել։ Այս ավելնորդն էլ սենց ենք անում ու մի հատ սիրուն դասավորեմ։ Ճիշտ է, լվանալու եմ, բայց ուզում եմ ինքը լավ սառի, սիրելի հետևորդներս։ Հետո նոր լվանամ։ Այդպես ավելի ճիշտ կլինի։ Թելեր կոպել տեսաք։ Սրանք օրինակ Լավ մեծ են։ Կուզեի կտրվեր, բայց ցավոք սրտի չեմ կարա։ Չի ստացվի։ Այս միջափիներ են։ Այս են սիրունը։ Հավեսով թողան մի գծով սիրուն։ Ստե միտքս գիտեք ինչ ընկավ, են որ ասում են горячие пончики, пирожки, ամի իմը свежее мясо, свежее мясо։ Մի քիչ հումոր պետք է, չէ՞, ամենտեղ։ Մարդու մեջ եթե հումորը չկա, լավ չի գործը։ Էս սենց կանենք։ Սիրուններս, որ դուք եք, սա էլ սենց։ Ու ասեմ, свежее мясо, свежее мясо։ Այս սենց ջիգարով։ Ջիգարով սեր, ախ, ջիգարով սեր։ Ահա, էս էս ասել իմ սիրելի տատին, ասելով, խոսալով, ջանը ջիգար անելով, լավ բաներ մտածելով, մարդը պիտի իրա գործը առաջ տանի։ Հիմա գնամ խոհանոց։ Ահա, սիրելիներ ջան, էս էլ ոնց սիրում եմ ասել, խոզի բուդիկը, ազդրը, տեսեք, ինքը առանց ավել այդ ճարպերի ոչ մի բան իրա վրա չկա, որ ես մտածեմ կտրեմ, էս անեմ, էն անեմ, էն անեմ, ընդհակառակ էս կողմից որ նայեմ էս, ոյ, ծանր էր, 8 կիլո ու ավել է։ Օպա։ Չադաղաճն էլ կար, ես ուզեցի, որ տենց մնա, նախընտրեցի այդ ձևը։ Ու այստեղ մի քանի անցք եմ բացել, էսա սպասելու եմ, սենց թողելու եմ, իրանք լավ հովանան, սառի մի հատ տեղը տեղին, այնուհետև լվանամ, նորից դնեմ քամվի ու արդեն տեղավորեմ սառցախցիկով։ Խոզի բուդը առել ենք, դե մնացած բաներն էլ քիչ-քիչ, լավից վատից, դեռ օր էլ կա, ժամ էլ կա, շաբաթներ էլ կան, ուղղակի գիտեք, որ ես սիրում եմ, այն որ ասում ա, գիտեմ էլի, որտեղից ինչ առնեմ, չեմ սիրում ինչ պատահի, ուղարկենք ստամոքս, որովհետև մի կտոր ուտես, լավ բան ուտես, բնական, առանց ավելորդ հավելումների, հմիկան չէ, խոզի կերեր, որ վերջ էլի քաշ հավաքելու համար մարդիկ տալիս են։ Բայց կոնկրետ էս ես գիտեմ, որ դա տենց չի։ Դրա համար նախընտրել եմ շատ վերցնեմ ու քիչ-քիչ իմ հավեսով օգտագործեմ։ Դե ես ձեռքերս լվանամ, քանի Ալեքսս չի եկել, մի հատ էլ ուզում եմ գնամ Wildberries, հետո գնամ խանութ, սրանց համապատասխան ծաղկաման վերցնեմ։ Ուզում եմ, որ իմ խոհանոցում մնա, հենց էս անկյունում էլ մնա, բայց այս ծաղկամանը չի սազում իրա հետ։ Իրան մի քիչ սենց նեղ ավելի Երևան City-ում տեսա արժեքը 990 դրամ էր։ Ուղղակի չառա ու փոշմանեցի, մտածում եմ ստե լավ խանութ ունենք։ Միգուցե ստեից կառնեմ, էդ իմ ուզած նեղլուկ սիրուն հավես բաներ չբերեցի ու փոշմանել եմ։ Դրա համար այդ պահին, ինչ որ տենում եք, սիրելի հետևորդներ, ու ձեր դուրը գալիս ա, մեկ ասի հա դե հետո կառնեմ, հետո իմ նման կփոշմանեք ու ուշ կլինի։ Գնացի, այս ճռճռոցները ձեզանից հեռու, գնամ որտեղ կհանդիպենք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, նենց արև ա, Նենց արև ա դուրս եկել, քեզ թվում ա, թե ես ինչ աստիճանի տաքություն ա, բայց թե դա տենց չի, դուրս եմ եկել, ուզածս գնել եմ, բայց ինձ թվում ա կարճ ա, գիտեք, երևի թե պիտի տանեմ փոխեմ, հեսա, սենց փոքր ծաղկաման ուզում էլ էի, այս ձևի, ուզում եմ հասկանամ, հա, բարձրն ա պետք, սրա մի քիչ բարձրը կա, հեսա կտանեմ, կփոխեմ, կգամ, քանի գնումներիցս խոսացի, ու խանութում ասի էլ է, ասի կարամ չէ, բերեմ փոխեմ, ասին հա, այդ շատ լավ ա, տանեմ, կփոխեմ, պարզվեց մտածրագիր չկար, ու տեղերս եմ գնել, սիրելի հետևորդներս, չեմ սիրում որ տեղ եմ առնել, ու քոնելի իրանք թանկ է, սրա մի հատիկը 200 դրամ, մի ամիս պետք ա խմեմ, սա այն ոնց է խմելու, արդեն մոռացա, սա կարծեմ այսքան էր ինձ պետք, 10 օր, հա, ստեքան 2, 4, 6, 8, 10, հա, սա այդքան ա, սրան մի ամիս, բայց մի ամիս այսքան տեղ խմել կլինի այ մարդ, ասավ գոնե 10 օր, այս 5-ը վերցրի, էն էլ կվերցնեմ, փառք Աստծո, ու մեկ էլ այս վիտամիններն են կալցիումի համար, ոսկորի համար, մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, ինձանից հարցնում եք դեղի անունը, ախր ոնց ասեմ, բժիշկն ա, է ցուցում, ասում եք իմ ծնկներն էլ ա ցավում, դեղի անունը ասա, հա կասեմ, Արտմենոլ, կալցեմին, մագնոֆոն, հա, մագնեֆոլ, բայց ախր բժիշկը դա պետք ա ասի, սխալ ա տենց, ես դա ճիշտ չեմ համարում, ու ձեզ էլ խնդրում ու հորդորում եմ, թողեք բժիշկը ասի, ստեմիսն արդեն տեղավորել եմ, ոնց նկատում եք, այս դենը դնեմ, դեղերից չեք ցուցվեց, հա, ստեղ սիրելի հետևորդներս, նայեք, եկա որ էլի ոտքերս ցավում ա, այ դրանից եմ էլի շատ նեղվում, խի ես էլ չգիտեմ, աղա հանեմ ու տեսեք ինչ ընտիր կտորներ ա, երեքը լրիվ բավական ա, համեքս մի հատ, իրանք չափով մեծ են ու մեկը հերիք ա, լվացված, չորացված ա, ինչ եմ էլ հանելու, կարմիր բերեց, էլ ոչ մի ուրիշ բան պետք չի, այսքանի համար աղանեմ, հավեսով սիրուն, սալատ մալատ կուզեի սարքեմ, բայց ոնց են ասում, դեռ չեմ կարող խելքի գամ։ Քիչ էլ սրանից, այս ցիտրոն, Այստեղ շատ եմ, որ քիչ եմ ուզում անեմ, որ մսի անուշ համը գա։ Յուղ չեմ դնելու, ոչ մի բան չեմ դնելու։ Այսքան յուղը ստե շատ ա ու քիչ չի։ Всё։ Թող ինքը ինքը իր հավեսով ամենամարմանդ կրակին տապակվի, սիրելի հետևորդներս, որ դուք եք։ Ես սրանց տեղավորեմ։ Հետո գնանք այդ ծաղկամանն էլ փոխեմ։ Օպա։ Սկսեմ լվացքի գործողությունը։ Ոնց ես ջերմուկից ծիտրոն չառա։ Այ թե ոնց եմ մոռացել։ Սիրելի հետևորդներ ջան, որ ասում եմ գլխիս խելք չի մնացել։ Մեկ-մեկ ինձ ասում են ինչ այլ է քեզ, այ թե ինչ այլ է։ Այդքան բան, գնամ փոխեմ ու գամ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, անընդհատ տեսնենք ցայդով, поделитесь мнением։ Ահա, Ալեքսին ուղարկել եմ Wildberries ու այնտեղ արդեն մոտ հուշեց ինձ, որ վերցրել է պատվերը իր սրտով, իր զակազով, երեխա է էլի, թող իրան լավ զգա ախպեր։ Էն ծաղկամանը կարճ էր, դուրս չեկա, խանութ մեծ փշացրել էի, ասեցի կարամ բերեմ, հանկարծ որ կարճություն անի, կարամ փոխեմ, ասել էին нет проблем, իհարկե կարաս։ Ընկերուհիս բաներ խնդրել է, տել վեր կանե։ Հիմա եկեք բացենք։ Սա ավելի մեծ, ավելի հավես, թափանցիկ։ Ես որ ես եմ ինձ դուր եկավ, սիրելի հետևորդներս, դե քանի որ օգտագործողն էլ ես եմ, պարզավոր որը որից հետո է։ Հիմա հեռու, հեռավոր։ Մտնում տենում։ Սազագամ։ Այնքան եմ սիրել սրանց, այնքան եմ շատ սիրել, էլ ասելու չի, շատ սիրել ու հավանել եմ ես իրանց։ Հեռավոր։ Մեկ-մեկ սենց կարճոտ ծաղկաման էլ ա, չէ՞, պետք, սիրելի հետևորդներ, կակաչ ծաղիկներ կան, որ մի քիչ ավելի կարճ ծաղկաման ա պետք։ Ու ես չունեի, ու սա պատճառ կհանդիսանա, որ ունենամ ու ինձ լավ զգամ։ Սիրելի հետևորդներ ջան ու ջան։ Ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր։ Ոնց են ասում, մեր նորահարսի կոշիկը, ասենք շնորհավոր, հա։ Հարսանիքներ եմ տենց բաներն է երգում։ Պահի տակ միտս ընկավ։ Ասենք որ, ահա, եկավ պարանս։ Գոհ ես, ապես։ Դե լավ է։ Սրբիչն ա եկել։ Լաբերտենը։ Բայց ես ախուր ես անեմ։ Այդ ինչ ա, որ դու այդքան թրթռացիր, մամա ջան կյանքս, մամա ջան սրտիկս։ Մամա ջան, ես ուզում եմ ունենամ։ Ոյ։ Դե որ ուզում ես ունեցի։ Կտրոնների մասին ոչ մի անգամ, ոչ մի դեպքում չմոռանամ, սիրելի հոտերով։ Այս ինչ է սա, սա Էնա որ նոր է պիան։ վառել։ Հա։ Էնա հենց նոր է վառել, հավանում ես, Արեգ։ Հա, շատ սիրում եմ։ Նայ, հես ոնց ենք բացել։ Վայ, էդ էլ ա եկել։ Հա։ Վայ, չգիտեի։ Էդ որ եկավ, ասի գնամ։ Այդ Այդ սրբիչներ ա եկել, էդ որ կախել է համար ա։ Էդ չգիտեի։ Էս կարանք բացենք։ Բաց Արեգ։ Էս ոնց ենք ետ հավաքել։ Մկրատը հրես։ Լա։ Օ, էս ինչ որ մեծ մեծ է։ Դե մեծ ուզեցի։ Էնակ իմանամ ինչն ենք անի, որ դու տենց ուզում էիր, Արեգ։ Կախելու ենք։ Կախելու ենք։ Հա։ Հրանայ, էսա սպաս ես էլ հանձեմ։ Այն հեռուս տվի են աղջկան, դու իր այդ խոսացիր։ Հա, խոսեցա։ Դե, դե, համի։ Իրանը բացայ, Բացի։ այստեղ եմ ուզում գցած լինել։ Ստեղ, Դու որտեղ էիր ուզում։ ստեղ հեմի ինչ, սա անես։ Դե հեմի կարանք զալից իվարին գցենք։ Չէ, Ալեքս, դա ավելի։ Բացեմ։ Ձերի հետևորդներ ջան, արժեքը չեմ հիշում։ Տոնական Այդքան էլ պլեդ լավ ա, չէր։ այն կողմ կարաս, գնաս մի հատ։ Ինքը, որ Ալեքսս շատ ուզեց, ասեցի, Հրարսի մեկը կարամ քեզ մի հատ հաստամ, բայց մենակ չջղայնանաս, լավ։ տենակ։ Ասում եմ զարի դիվանի համար է պատկի։ Չէ, չէ, էլ չաս։ Արի դե, արի դե գցեմ։ Թող մի հատ հասկանում։ Իրան երևի սենց հա վեր սկսել, որ նախշը երևա։ Ստեղ կգցենք, Սպասի, հա։ սիրուն կլնի ու ամոթ է չլինի։ Ամոթ իհարկե չի լինի։ Ինչի պիտի ամոթ լինի։ Շատ սիրուն կլնի։ Բայց սա սրա համար չէր էլի, Ալեքս ջան։ Դե ասի, դե ասի գցենք դիվանին, ասի հա։ Սա ավելի շատ Այդքան էլ թանկ կրավատի չի։ է, Ալեքս։ Բա որ գրավատի ա, բա ինչի՞ չէիր ասում բա։ Արի հանենք գցենք գրավատի վրա, բա։ Կրավատին է փոքր է։ Դե գցի դիվանին։ Դիվանին էլ այդքան փոքր չի լինի, որ փոքր Կամ լինի։ էս մի դիվանին։ Դե արի տանենք ձարում, գցենք ես մի դիվանին, կկրվեմ Բայց ես։ չէ, իրավ կփռվեմ ես։ Հա, տանենք գցենք ձարի դիվանին։ Սա չի խանգարի մեկը։ Բեր, Արի հանենք, արի։ բեր։ Ես բարձր Գնա, տոնածառ ուղղակի ես ստեղ էի ուզում։ Մամ, բասից, բասից, սարի դիվանին։ Լույս վառի։ Ինչ արեմ ես բարձրը, հանեմ։ Էդ դիվան ինչ է։ Էս մի դիվանին, որ գցենք, ալու չի լինի։ Չէ։ Դե բարի գցենք։ Բեր։ Բեր գցենք, էդ հանի բարձրը։ Մի հատ էլ եմ ուզում դիվանի վաղվան պատվիրել։ Լավ, էլի, Ալեքս։ Պարտադիր էլի եմ աջակցում։ Չէ, սխալ ես անում։ Էս պահի Էլ չի կարող առնի։ Այդքանը բոլը։ Տեղաշորսը կգա, չէ՞։ Չգիտեմ։ Է որ ես մեր պապով պատվիրել էի։ Թող ձմեռ պապով տեղաշոր քեզ Ամերիկայից ուղարկել եմ, էլի առնեմ, որին չկարաս ասել։ Երբ էլ ուղարկել են, ինչ Ունես ունեցար։ Հա։ Հա։ Դե ես մի դիվանին գցի։ Ինչ կրնի, սիրուն կրնի, որ ես սրա վրա Այստեղ նստեմ։ ավելի։ Բան չրնի, ցուրտ չրնի, ես իմ ինչ չրնի։ Գցի։ Գցի ես մի դիվանին։ Չէ, Ալեքս, էլի։ Դե բաս արի գցենք դիվանին, ասիր հա։ Թող այդ, Ալեքս ջան։ Շատ սիրում եմ։ Սենց ես ուզում, հա։ Հա, ամոթ չի սենց էլի։ Որ չգրեն ասեն։ Էսի դիվանին։ Դու գրածներին բա մի տեղ էլ մի։ Ահա։ Սենց սիրուն չի մը։ Սենց նստեմ ու սենց սիրուն, էլի։ Հա, Սենց սիրուն թող մնա։ Հա, դե բեր տենց լինի։ Դե արի ես բարձրը ոնց անենք։ Հա, Որտեղ։ բարձրը կվերցնենք։ Ես կվերցնեմ։ Սենց կմնա։ Շատ սիրուն է։ Հա։ Կարևորը դու հավանում ես։ Տոնածառի բանի հետ կդնենք։ Բայց մի րոպե, տոնածառի մոտ այդքան չես կարող դնել։ Տոնածառը ստեղ ենք դնելու։ Բաս դի պիտի դնես, մա, բա կարող է սենյակում ես։ Սեղանն է, սենց կդնենք։ Դե մին որ նոր տա սկսվի, վաղ։ Քեզ ուրախություն ա մեր տանը, ժողովուրդ։ Որ անկեղծանամ, սիրելի հետևորդներ, ես չեմ սիրում։ Վատ այդ սայտերի պատվերները ես չեմ սիրում, չգիտեմ ինչի ա տենց։ Ես սիրում եմ, որ գնամ, ձեռ տամ, շոշափեմ, որակը զգամ։ Ես իմ էլի, ճիշտ ա, շատ որակյալ բաներ են լինում։ Չգիտեմ, օրինակ Մանուշակի հետ որ զրուցում ենք, ու ոչ միայն Մանուշակի, շատ ծանոթներ ունեմ, ովքեր սայտերից օգտվում են, շատ-շատ որակով ու լավ բաներ են առնում։ Ախր, բայց ես մեկը не люблю։ Ինչ ուզում եք ասեք, հո զորով չի։ Ես այդ սայտերի առևտուրը չսիրեցի։ Ես երևի թե հին թվի մարդ եմ։ Ես սիրում եմ գնալ, աչքս տենա, առնեմ ու հելնեմ գամ տուն։ Այ տենց եմ սիրում։ Հասկանում եք։ Իսկ հիմի դարը քանի գնամ, ուրիշ ձևի ա դառնա, ինչը որ իմ համար լավ չի։ Ահա։ Էս։ Այսպես։ Համի նայեք։ Դեռ ջերմուկ էինք։ Ալեքսը, մամա ջան, սրբիչ, մամա ջան սենց, մամա ջան նենց։ Ախր նենց էլ ջանուղուրբան ա անում, ինձ խաբում։ Ուֆ, որ չի լինում։ Էս սրբիչներն ա դիուկով, հեսա։ Կարևորը իր սրտով ա։ Ինչ անեմ։ Հեսա աշխատողին խնդրել էի, զանգեց, ասավ, Ալեքսին զանգել էր տվել, ասել, պետք ա ստուգելը, հրես։ Ասել էի, սրբիչներ պետք ա լինի, բացեք, նայեք, թե դժվար չի։ Մարդը սիրուն բացել էր, նայել, բայց այս պլեդը անընդհատ տալիս էր տավար։ Задерживается, задерживается։ Սենց էլ ծալվել ա, փաստորեն։ Երեքն էլ տարբեր։ Վայ, գոմ էս ա սիրուն ա։ Վայ, այս ա հավանեցի, սիրելի հետևորդներ ջան։ Այս ա շատ-շատ հավանեցի։ Անկեղծ ասեմ։ Մի խոսքով, կամաց-կամաց տոներն են մոտենում, տոներն են մոտենում։ Էս պրծնեմ, հավաքոտ եմ ստեղ, հաց կերանք։ Հենց գլխացավ ա բռնել, որ բաց չի թողում։ Ու Ալեքսի հետ զբաղվել ա պետք գիր ու գրականությունով ու նմանատիպ լիքը բաներով։ Այնպես որ պուլտս ձեռիս լիներ, էդ վեր չէի գնա։ Բայց որ Դեռ իշ չի, այ, ուզում եմ վեր կենամ, անջատեմ, ավելորդ բաները հավաքեմ։ Գնայեմ քաջ ճանապարհի։ Ոնց կարող է ավելի սիրնա։ Մի քիչ հավաք ծաղկամ անեի ուզում, բայց չկար։ Ֆիթիլը լավն էր, իզուր չառա էլի, համ էժան էր, համ լավն էր։ Փոշմանեցի, բայց արդեն ուշ է, ուշ է հիմա, շատ ուշ է։ Քո սերը ինձ համար մի փոշ է։ Ասեք, որ սիրուն։ Գիտեմ, որ ասում եք։ Սրանց հավաքեմ, տեղավորեմ, գնամ դալշե։ Չախտ։